Ինչու այսօր ձենիս հետ։ Ահավոր է դու։ Ոչ մեկի հարցերը չեմ սովոր։ Այո, ես քեզ voice արեցի։ Давай։ Անժ, հիշացնում եմ։ Բարև ձեզ։ Այսօր պատասխան է տալու պատգամավոր Հայկ Մամիջանյանը։ Արմեն Աշոտյան թե Էդուարդ Շարմազանով։ Արմեն Աշոտյան։ Ում դեմքը չեք ուզում տեսնել ազգային ժողովում։ Բոլոր ԿՊ-ականների։ Ինչ որտեղ երբի ամենաուժեղ խաղացողը։ Հայկ Ղազարյան։ Արդարացի քննադատություն ձեր հասցեին։ Հիմնականում կապված է այս կամ այն կերպ ֆիզիկական վնաս այս կամ այն մարդուն չհասցնելու հետ։ Ո՞րն է Հանրապետականի առաքելությունը։ Մենք առաջին Հայաստանում գրանցված կուսակցությունն ենք ու Հայաստանի անկախ պատմությունը առանց Հանրապետականի հնարավոր չի ոչ առաջ, ոչ հիմա, ոչ հետո։ Ո՞վ է ավելի լավ ճաշ պատրաստում, դուք, թե ձեր կինը։ Ես առհասարակ պատրաստել չգիտեմ, կինս հրաշալի է պատրաստում։ Ինչու են երիտասարդները դառնում կուսակցական։ Միլիոն պատճառ, կարիերայից մինչև միակ ամենագործուն միջոցն է սրանցից ազատվելու։ Ձեր ամենավստահելի գործընկերը։ Ես իմ բոլոր գործընկերներին եմ վստահում, այլապես գործընկերներս չէին լինի։ Ինչ կասեք քաղաքականությամբ չզբաղվողներին։ Որ շատ շուտով քաղաքականությունը չի իրանցով զբաղվելու, այլ ազգերի ներկայացուցիչներն են զբաղվելու, եթե այսպես շարունակվի։ Երբ կգա վերջին փամփուշտի պահը։ Երբ բոլորը այդպես մտածեն։ Պատասխան տալու ձեր ժամանակն էլ է գալու։ Կհանդիպենք։